25-ին, եթե չեմ սխալվում, մայիսին նախատեսվում է Թրամփի այցելություն Չինաստան։ Եւ այդ այցելությունը եւ աշխարհաքաղաքական տեսակետից եւ չին-ամերիկյան հարաբերությունների տեսակետից կարևորագույն արդյունքների ակնկալիքներ կան։ Եւ այդ նոր աշխարհակարգի ձևավորման համատեքստում դա կարող է սկզբունքային նշանակություն ունենալ։ Եւ այստեղ Թրամփը ասեց հետաքրքիր բան, ասեց, որ ես նպատակ ունեմ մինչ իմ այցելությունը Չինաստան Իրանում պատերազմը ավարտել։ Դա ինչ է նշանակում։ Ես կարծում եմ, որ բանի այցի նախապատրաստական այդ քննարկումների շրջանակում որոշակի հարց է բարձրացվել, եթե ոչ պահանջ չինացիների կողմից, այդ պատերազմը մինչև քո այցելությունը, հարգելի Թրամփ, ավարտես եւ պարսիկների Իրանի հետ գնաս համաձայնության։ Հակառակ պարագայում, որտեւ Չինաստանը այն երկրներից մեկն է, որը շատ տուժում է այս ամեն ինչից։